Ժողովուրդ ջան, դե ինչ նորից եւ նորից բարի երեկո։ Շարունակենք մեր սկսված ծրագիրը, որը մի փոքրիկ ընդմիջում տվեցինք երկու ժամ առաջ ԱԺԲ-ի պահով դուրս եկանք Արցախի դրոշի պահով։ Մենք խոսացինք, հիմա էլ ժողովուրդ ջան, ես կուզենայի խոսալ 3 ապրիլի 7-ին Աննա Հակոբյանը կազմակերպել էր երեկո մայրության եւ գեղեցկության տոնին։ Այդ առիթով եմ ուզում խոսել հարգելիներս եւ ասեմ, ժողովուրդ ջան, մենք մի քիչ մեր ծրագրի ֆորմատը փոխել ենք։ Առաջ, եթե ես դուրս եկ գալիս մի ժամ կամ երկու ժամ էի դուրս գալիս եթեր, ընդհանուր նորություններով ամբողջովին խոսում էինք, քննարկում էինք։ Հիմա ես բաժանել եմ մասերի, թեմաների, այսինքն վերցնում ենք մի թեմա, այդ թեմայի մասին ենք խոսում, այդ թեմայի մասին ենք զրուցում, խոսում, մեր մտքերն ասում, հետո ծրագիրն ավարտում ենք։ Կարող եմ երկու ժամից կամ մի ժամից մի հատ էլ ծրագիր նորից անենք, էլի այդ թեմայով, ուրիշ թեմայով արդեն խոսանք։ Դրա համար, ժողովուրդ ջան, ես ուզում եմ մի հատ փորձեմ սենց, ինչ եմ դա անում, որովհետև կան ծրագրեր, կան թեմաներ, որոնց մարդկանց հետաքրքիր չի, ասենք խոսում ենք այսինչ բանով, իրանց հետաքրքիր չի, իսկ սենց կոնկրետ մի թեմայով ենք խոսում, գիտեմ, որ հիմա նայելու ենք, խոսալու ենք Աննա Հակոբյանի մասին, հետաքրքիր է կնայեն, չեն հետաքրքիրի չեն նայ, սենց անենք, ժողովուրդ ջան, ինձ թվում է, որ այս ձևը պետք է որ լավ աշխատի, տեսնենք, որտեվ օրինակ ես մարդկանց ասում եմ, տարածեք այս վիդեոն, այնտեղ մարդիկ կա, որ չեն ուզում այս թեման, ասենք այն մի թեման դուրը գալիս է, բայց այս մի թեման դուր չի գալիս, դամը չեն ուզում տարածեն, իսկ սենց գիտեն կոնկրետ այս թեման է, ուզում են տարածեն, թե ոչ, կանեն։ Եվ այսպես, ժողովուրդ ջան, առայժմ դեռ մեր YouTube-յան կանալը մի քիչ արգև լավ փակված է, ժողովուրդ ջան, ես պրոստը մի խնդրանք ունեմ, ռոպե մեկ մի գրեք մի կոմենտ, էլի Արամ ջան, այտես լավ է, լայքի, բայց որ սենց հակրկնվում, կրկնվում է, շատ աչք ծակում, էլի հիմա, ժողովուրդ ջան, սկսենք մեր թեման, ընթացքում էլի ժողովուրդը մեզ կմիանա, կնայի, էլի ասեմ, ժողովուրդ ջան, այս թեմայով եթե ուզում եք ձեր գալասավոյն ուղարկեք, էլի նույն ձևի կարակ ուղարկեք, մենք էլի սաբշենյաները կնայենք, կլսենք։ Եվ այսպես, ժողովուրդ ջան, սկսենք, մի հատ հասկանանք, թե ինչ է կատարվում, նայենք։ Բարի օր, հարգելի հետևորդներ, Մեդիահաբն այս պահին աշխատում է կառավարական առանձնատան գլխավոր մասնաշենքի մոտից, որտեղ այսօր ապրիլի 7-ին ընդունելություն է կազմակերպված, որին հրավիրված են քառորյա և 44-օրյա պատերազմում զոհված զինծառայողների ծնողները։ Աննա Հակոբյանը մայրության և գեղեցկության տոնի արթիվ կազմակերպել է նման ընդունելություն։ Ժողովուրդ ջան, ոնց հասկացանք, Աննան չի հանգստանում, հա դուրն եկել է, ցես կազմակերպի, հա այ թեմայով հետաքրքիր է, ստեղ բաննել է, դրած մետալայի սկացել է, որ մտնելուց ստուգվի, բան արվի։ Անցնենք, մտնենք ներս, ստեղ Աննա բոլեն ուզում ավելի մի քիչ կուլտուրական լինի, կվարցետով, բանով, էլ չի ուզում, ընդեղ չեմ անում, ընդեղ վաճիկը, խաճիկը, ես ինչ երկով, որ բան չանեմ, որ սենց կլասիկայի, ավելավա կլասիկա վերցնի ու վերջանա դրանով։ Ես շատ ուրախ եմ, որ արձագանքեցիք իմ հրավերին և մենք այսօր կարողացանք իրար հետ նշել մայրության և գեղեցկության տոնը։ Դե նկատում ենք, արդեն ստիլը փոխվել է, շորերը, բաները չեմ անում, արդեն որ հանկարծ չքննա, դատեն բան չասեն, բայց այն հետաքրքիր, որ այս խեղճ մայրիկներն եկել նստել են, ոչ սեղանին բանա գցած, գոնե մի հատ ջուր, մուր, տարել կա, մարել կա, դրած լինի, չգիտեմ, նստել են այս մարդիկ, մտածում ասում են, լավ խենք եկել, լրիվի մոտ այդ հայացքն է։ Եթե կնշեք, թե ինչու եք այստեղ կառավարական առանձնատան մոտ։ Հրավիրված ենք, բայց մի տուն ենք գնում։ Մարդիկ եկե փոշ մանաց հետն, ասում է, որ իմանանք կասեինք։ Ինչու եք հրավիրվելուն կողմից։ Աննա Հակոբյան։ Անձնագրով եք, այսինքն մուտք չեն թույլ տվել ձեզ։ Մտել ենք, նորից դուրս ենք եկել, տուն ենք գնում։ Որպեսով էին ձեզ հրավիրել։ Բայ, որպես զիբիլ։ Որպես զիբիլ են հրավիրել, ինձ խոսքը, այսինքն մարդիկ երբ մտել են, տեսել են սենց վիճակը, ասլախ բերես ձեր են առնում, ինչ են առնում, թողել հետ են դարել։ Այս պահին ուզում եմ կարդալ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի շնորհավորական ուղերձը մայրության և գեղեցկության տոնի արթիվ, ինչի եմ ուզում հենց այսօր հենց ստեղ կարդալ,
որովհետև շատ կարևոր է, եւ ուզում եմ, որ դուք յուրաքանչյուր բառի իմաստի շուրջ մտածեք, դե համար էստեղ ուզում եմ ընթերցել։ Սիրելի կանայք, մայրեր, քույրեր, դուստրեր, հատ ես պահովել ասեմ, ասենք դու չես իմանում էլի, ասենք որ ես կանանց կանչում ես, պրոստ ես ում եմ հասկանամ իմաստ էլի կանչելու, կանչում ես մարդկանց, որ կարդաս քո ամուսն ու ուղերձը, չես հասկանում էլի, ինչ ասենք, դու նպատակ պետի դնես, չէ, ասենք որ ինչ-որ մի բան ես կազմակերպում, ասում ես կազմակերպում եսի, որ մեր մայրերին չգիտեմ, ես սանեմ են անեմ, բայց կարչում ես ուղերձ տաս, մարդիկ էլ վեդից, բանից, դու չեմ ամես վեդից այկելու, բայց սենց ավտոբուսներով, բաներով եկել են։ Ընտրելությունն արդեն ավարտվեց։ Չէ, չի սկսվեց, հավատա։ Ինչ եք գնում։ Տեղ չկա, որովհետև մենք ենք անում ենք։ Մեր դեքը որ մի խոսա։ Բայց չեք ցանկանա մասնակցել տիկնոջ շրավերին։ Ինչու։ Իսկ ինչ եք եկել այդ դեպքում։ Հալավիրել են, մենք գիտենք թե բդի նստիկ, ինչ որ պետք է մեզի մարդ զգանք, ուլիցը կանելու կանելու, ստեղ կկանեմ։ Ասում եմ, մենք գիտենք մեզ հրավես, պետք գիտեր եկել էր խորոված բան մեսի միջ ուտելու, քյաբաբով բանով պետի նստեր բան, լեննակ անցնել, չգիտի էսից սեղան են գցել ինձ, ֆրանսիկ հետ են կետում գնանք։ Այսքան փողոցում են կանգնեցրել ձեզ։ Ահա, դերսում է, տեղ չկա նստելու։ Դե ընդունելություն չէ, այսօրվա դրության մայրության գեղեցկության տոնի համար էին հարավիրել, դե գյումրեցիներից մենք 400-ի զովածի ծնողներ ենք, բոլորն էլ դա ներկա են գնում են։ Այսքան վիրավորված եք ամեն դեպքում առաջին դեպքում։ Ամեն դեպքում Աստված իրանց այդ աղջիկ ջան, թող մեզի ոչ հիշեն, ոչ էլ են, սյո։ Այս ձևով հիշել պետք չի, հա։ Ժորժ ջան, եկել են, ֆռում հետ է գալիս, ես պրոստը չեմ ամելի, որ իրանց կանք, մալավանդ էս բանից հետո, որ էս դեպքերից հետո, որ այդքան քննադատեցին բան, իրանք չէին նայում, բան չէին անում, ու հիմա չգիտեին, որ ասենք հիմա այսի միջ մտածում էին բաբշե ուրիշ ձևա լինելու։ Անհրաժեշտ է կանանց լիարժեք ներգրավվածություն հանրային կյանքի բոլոր բնագավառներում, տնտեսությունից սկսած շարունակած հանրային կառավարման։ Ես Ժորժ ջան, այսօր ես լսում եի, ասենք իր խոսքեր էլ, ուզում եմ հասկանամ, դες ինքը ասում է հարկավոր է, որպեսզի կանանց մտցնեն այս կյանքի մեջ, բան, հա, հարկավոր է, դու կարեք, բայց այս կանանցից ինչ եք ուզում, էլ ասենք հիմա որ եկել եք, ինչ ասեք, գնացեք, աշխատեք, բան արեք։ Սա վարչապետի ուղերձներ։ Այդ վարչապետի ուղերձներ կարդում։ Այստեղ կային շատ կարևոր ուղերձներ, շատ շատ կարևոր, շատ կարևոր խոսք, որը պետք է ուղարկի լսել ոչ թե որպես հերթական շնորհավորանք, այլ որպես խոսք ուղերձ ուղված, որը պետք է ընդունել, ըմբռնել եւ ապրել այդպես։ Պես իրանք, չեմ համ, Նիկոլը մտածում է, այս մայրերը իրանց ուղերձին են, կարոտ, հա, ասենք, չեմ անում, Աննան էլ մտածում է, ասում էր, կան մի հատ ուղերձ, դու այդ մարդիկ չգիտեն ոնց ապրեն, ուղերձ ասա այդ մարդիկ այդ կյանքով ապրեն, հա։ Եվ Աննան դրա մասին ասում, շատ ուժեղ է, ինչ տեխնոլոգիաներ են կիրառում։ Բարև ձեզ, խնդրեմ կներկայացնեք, թե ինչու եք այստեղ այսօր։ Հետաքրքիր է, ամանչում են Երևան, խոսան, բանանեն, ցուստան, որ իրանք ստեղ են, համի գալիս են։ Բարև ձեզ, ասեք, թե այսօր ինչու եք այստեղ։ Գիտենք։ Չգիտեք, ուղղակի եկել եք։ Բարև ձեզ, դուք էլ չգիտեք, թե ինչու եք այսօր այստեղ։ Ուղղակի եկել եք։ Հա, ուղղակի եկել եք։ Պրոստը գիտեք ինչն է, ոչ ասենք կանչում են, օ, վար բանից են, կառավարությունից են կանչում, всё գնացինք, էլի։ Էս վիճակն է։ Տարբեր պիտակավորումներ, եւ եթե գոյություն ունի X, ստեղ մի հատ ուշադի լսեք ինչ ասում, մեղքի բանի պահով։ Տարբեր պիտակավորումներ, եւ եթե գոյություն ունի X հարց, ասենք որ մեղավորը, օրինակ, այս մարտիկ են, մեղավորը այն մարտիկ են, մենք երբեք ինքներս չենք խոստովանում, որ մենք ենք մեղավոր, որ մենք դա, մենք դրանով ապրում ենք, որ մեր երկիրը եթե ունի անարդարություններ, եթե ունի խնդիրներ, մենք բոլորս դրա մեջ ենք, դրա մասնակիցն ենք, բայց հիմա այսօր այս մեղքը ուզումատից հանի էլ էլի, որ ասի մենք մեղք էլ չունենք, եսիմ պիտակավորում չկպցնեն, հետաքրքիրն է նա, որ տեսնում եմ ավտոբուսներով, բաներով գալիս են էլի, բերել են։ Կասեք, թե ինչու եք այսքան շատ միջոցառումից գնում։ Ուղղակի հետաքրքիր չէ։ Դե կարևոր գործ կա։
Իսկ ընդունելությունը նորմալ էր, դուք տեսաք առաջին տիկնոջը։ Չէ, չենք տեսել։ Իսկ ձեր չի դիմավորել։ Մենք չենք տեսել, չենք հասցրել։ Մեզ զանգեցին, մենք գնացինք։ Մալադես, բայց ես լրագրողը շատ լավն է, այս աղջիկը ասենց հետ նուր հարցերը տալով, բան անելով։ Մի խոսքով, ժողովուրդը վիրավորված էթում են, բայց դե, այ, մեր քույրիկներ ջան, որ էթում եք, ինչ եք բա ուզում, ինչ պտի լիներ։ Դառնալ սխալ ուղիներից դուրս հանող և դեպի ճիշտ, դեպի զարգացող ուղի դնելու պայքարի առաջամարտիկը։ Ստեղ էլ էսա նամակ են տալիս, ուշադիր, նայք ես այս նամակի պահով մենք խոսանք։ Ու նայում են ժորջան, լրիվ խեղճուկրակ, ասենք կանայք են, եկել են Աննային տենան, վարչապետի կնոջը, մի հատ է կնկարվեն։ Որովհետև մամաները իրենք են ծնել և հերոսներին, դուք պետք է բարեկամից, հարևանից, թաղի երեխուց սկսած ստիպ։ Այստեղ մի հատ էլ էս մի կտորը թողել եմ մի քիչ ամբողջությամբ, էլի մի հատ նայենք։ Դուք պետք է բարեկամից, հարևանից, թաղի երեխուց սկսած ստիպեք ապրել ճիշտ, և եթե բոլորը իրենց փոքրիկ շրջապատում դա անեն, մի օր ուղակի հետ կշրջվենք, չենք ճանաչի մեր երկիրը։ Այսինքն, ես ասում եմ, գնացեք, սովորացեք ուրիշներին ճիշտ ապրել։ Ես չեմ ճոկում, ինչ ասում ես մայրերից։ Անճանաչելիորեն փոխված կգտնենք մենք երկիրը, ու այդ ժամանակ կհասկանանք, որ այն կյանքերը, որ տվել ենք, այն արյունը, որ այս հողը ներծծել է, մենք այսօր արժանի դարձանք դրան։ Սա միակ սփոփից ճանապարհն է, և ես մամաներին խնդրում եմ, ուժեղ, հստակ, ողնաշարը ուղիղ։ Կներեք, էլի Ժորժա, որ միացնում եմ, լսեք։ Պրոստը միաթելը դուք էլ հասկացեք, ինչ այնք ուզում ասի, ես լուրջ հիմա էլ դաժը միացած ուզում եմ լսեմ, ուզում միատ ջոկեմ ինչ ազում ասի, էլի։ Տանել մեր ժողովրդին, առաջնորդել մեր ժողովրդին։ Նայք, ասում եմ առաջնորդեք, ճիշտ իրանց ոնց որ ապրել սովորացրեք։ Մի մասը ուշ կհասկանա, մի մասը շուտ կհասկանա, մի մասը այլ բաներ կփնտրի տակը, ուշադրություն մի դարձրեք, անկարևոր բաներին ուշադրություն մի դարձրեք։ Այսինքն, ես հիմա մեկ ձեւի խոսում ենք, բան, ես կարևոր չի։ Ձեր մեջքը ուղիղ, ողնաշարը ուղիղ, գլուխները բարձր։ Բայց այդ մարդկանց ով բան ունի ասելու, այ աղջիկ ջան, այդ մարդկանց մենք բան ենք ասել, որ իրանք էլ բան անեն, իրանց վատը զգան, բան են։ Դու քեզ ինքնահաստատման բան ես բերել, ինչ ես անում։ Առաջնորդեք մեր ժողովրդին դեպի այն Հայաստան, որին պետք է մենք արժանանանք մեր ամենօրյա աշխատանքով։ Շնորհակալ եմ։ Ասել հատուկ էլի դրել են, որ վաճիկ-մաճիկ չկա այսօր ստեղ։ Երևի ժողովուրդ ջան, ես ամբողջ երեկոյի ընթացքում ես տորթներ, ես ամբողջ ես վիդեոյի մեջ, երկար վիդեոեր, ասի մի հատ էլ տեսնեմ, գոնե սեղան ինչ-որ բաման դրած կան, ու ես մի տորթներ, երևի ես տորթն են սարքել, դրել են, տալկեքն դրել են, ես տորթը տալու են ու ես տորթով վերացնել։ Ինձ թվում է մի բան ուտելու, մի բան ըլներ, ապերատորը հաստատ կնկարեր, որտեղ ամեն ինչ նկարել էր, նենց ցույց տալով, բան անելով, ինչ կարել, դատարկ սեղաններ էր, ու ես տորթնա, որ երևի ճարը արսավ, պրծավ, ես ասենք ես տորթը չունեին, ես մարդիկ տունը տորթ ուտեին, բան անեին, չգիտեմ, դելը տունը ավելի շատ բան կար, քան ստեղ, սելֆիներ, մելֆիներ, ահա, երջանիկ, օրը հաջող ստացվավ։ Հիմա այդ գնացել է, այդ ուսուցչի է ներկայանում, ում հետ ես գնացել, ինչ ասում, ասում է 30 տարվա մեջ, առաջին անգամ, ես ինքս ինձ գնահատված զգացի, նախկինները չէին գնահատել, այդ թորանը Նիկոլնա գլուխը կերե, նախկինները գլուխը չեն կերե, եթե Քոչանի ժամանակ, ողջ 10 տարվա ընթացքում 92 զոհ ենք ունեցել, ցավալի է, ողբերգություն է այդ 92 զոհը այդ ընտանիքների համար, հայի համար ողբերգություն է, բայց այստեղ 5000 մարդը կոտորել է, տարել է, մսախացի մեջ է մցրել ձեր երեխեքին։ Ու դու նստել ես ասպես նախկին ինչ չգնահատեց, ուզում էիք, որ շուտ բանարած լինեին, մորթած լինեին թորանը, կամ այն մեկի երեխուն շուտ մորթած լինեին։ Ստեղել ժողովուրդ ջան, ես էլ նայենք ես պահը։ Տիկին նայներ, 44-օրյա պատերազմում դուք երկու որդի եք կորցրել, ուզում էի հասկանալ, թե այսօրվա հրավերը ձեզ երբ է ուղարկվել և ինչ տեղի ունեցավ, ներսում մի փոքր ներկայացնեք։ Այսօր վահլավերի համար թաղապետարանից էին զանգել, ես սկզբից մերժել եմ, չէի ուզում, բայց
Բայց մի հնարավորություն ունեի Աննա Հակոբյանին բան ունեի փոխանցելու նամակ, որը չէի կարա այս տարի ու կեսը փոխանցեի իր անունը Նիկոլ Փաշինյանին։ Հիշեցիք ընդեղ էլ մի հատ կին նամակ փոխանցեց։ Անեն չորին ձեզ խնջույքը ու դել խմելը կամ երաշտություններ հետաքրքիր։ Ես եկել եմ իմ նամակը տեղ հասցնեմ, որ իմ որդին 3 տարի ծառայել է, իր հասանելի գումարը չեն տվել։ Այսինքն ես եմ ծրագրով էր, չէ՞, ձեր որդին։ Ես եմ ծրագրով 3 տարի ծառայել է, 2 ամիս էր մնացել, չեն տվել այդ գումարը, չեն փոխանցում պենեն, ասում են 2 ամիս կիսատ է ծառայել, բայց իրանք սպանել են երեքում։ Հենց դրա համար եկել էի, որ իմ նամակը տեղ հասցնեմ, քանի որ ուրիշ հնարավորություն չունեմ։ Իսկ ներսում խմբերով էին, հա, կարծես թե մտնում, քանի հոգեին օրինակ մտնում, տարբեր տեղերից էին։ Տարբեր տեղերից, Հայաստանի բոլոր մարզերից կային, Երևանի բոլոր թաղամասերից է կային։ Մարդիկ չեն եկել ուրախանալու, ապրիլի ելք նշելու, ամեն մեկը իր խնդիրն ուներ, որ եկել էր հենց Աննա Հակոբյանի կամ իր ամուսնու հետ կապված։ Այսինքն ճիշտ ենք հասկանում, անձնագրերով վեր հեռախոսները վերցրեցին, թե ձեզ մոտ մնաց, ո՞նց է։ Ստեղ եկել ենք ժամը 1-ին, բայց ոնց որ երկուսին են նես թողել, մուտքն է անձնագրերը, հեռախոսները սա հավաքել են, նոր մտել ենք նես։ Այս էլ մի փոքրիկ հատված։ Բայց այստեղ ամենակարևոր խնդիրը Աննան լուծեց։ Բերեց առաջի օրակարգ շրջանառության մեջ դրեց այդ մայրերին, ինքը բերեց, հիմա քցեց, տես իր մասին չեք խոսում։ Մենք խոսում ենք այդ մի կնոջ մասին, որը որ ինքը թորան մահվանից հետո ինքը իրան գնահատված է զգում։ Մենք նրա մասին, ինքը տես ոնց բերեց միասին իր դեմ հանեց, նույնիսկ զովածների ծնողներին հանեց իր դեմ։ Սրանք ամեն ինչի ընդունակ են, սրանք սրբություն ունեցող չեն, ասում էր, հա, այդե բանը սուքը կեղծ, ինչ որ տես կեղծա կատեգորիա, չի ինչ որ բաներ ասում, սուքը անպտուղ գործողություն է, անպտուղ, բա հիմա ես ենու ասում Աստված մեղք չհամարի, Աշոտիկի դիակը դեմը դրած պարելու է, իրարա տրճիկ է իր անելու մարդու կնիկ, դու այն մարդը, որ այդ մարդը սրբսքի մեջ է, ողբի մեջ է, մարդիկ կան, որ իրենց կյանքը կործանվել համարվում են կործանված իր ձակի մահվանից հետո, դու ես ինչերից ես խոսում, ես ինչ կատեգորիաներ եք բերում մեջտեղ, այդ ինչ մենթալիտետ եք ոչնչացնում, այդ ինչ հայկական արժեհամակարգ եք ոչնչացնում, ես ինչ կեղծ կատեգորիա օրակարգեր եք մեջտեղ բերում, եւ ասում եմ, իրամ մոտ ստացվեց, հա, հին օրերի երկը Հայաստան մայրիկին հիշում եք, ասենք, հա, ինչպիսի կերպար էր։ Այ սիրում ձի դու ինձ ասա, որտեղ թողիր իմ բալին։ Եվ այդ կերպարն են իրանք ոչնչացնում։ Հերոսացին մայրերի կերպարը իրենք ոչնչացնում են։ Ասում ի՞նչ է եղել, արա երեխայա, բերել է զակա, բերել է ոնց որ շան լակոտը լներ, ասենք հիմա 6 հատի փոխարեն, հիմա մեկն էլ գնացել է, երկուսն էլ գնացել է, ի՞նչ է եղել, ի՞նչ եք խառնվել իրար, արա ապրեք քո համար, էլի ապրեք քո համար, ասում նորմալ է, խնդիր չկա։ Ժողովուրդ ջան, հեսա մի հատ էլ նյութ գնայենք, հետո ես ձեր սապշենյաները գնայեմ, WhatsApp-ով կարող եք սապշենյաներն ուղարկել, Telegram կարող եք ուղարկել, որտեղ WhatsApp-ով լինում է նայել։ Ես մի տեսանյութն էլ նայենք։ Բարևներին, տուններին, 46 տարվա ստեղծածիս արդյունքներ, արգասիքներ։ Սկալը անպտուղ գործողություն է, ինքը իր հետևից ոչինչ չի բերում։ Սկացող մայրերին, քույրերին, կանանց վարչապետի դիկինը խորհուրդ է տալիս չսկալ, անպտուղ գործողություն է։ Աննան իրավունք չունի նման խորհուրդ տալ։ Ինքը պիտի այս ցավը զգա, որ կարողանա մեզ ինչ-որ կերպով, ինչ-որ բաներով հանգստացնի կամ խորհուրդ տա։ Չունեմ ցանկություն իրանց ոչ տեսնելու, ոչ լսելու, ոչ առավել եւս առաջնորդվելու իրանց խոսքերով։ Մենք սկալու վրա այնքան էներգիա ենք ծախսում եւ այնքան ժամանակ, որ բաց ենք թողնում կարևորը։ Առավել եւս զայրացնում է այդ խնգի տոնը, այդ նոր իմիջը, որը ձեռքա բերել, ու որով փորձում է խելքս ու կյանք սովորացնել այն մարդկանց, ում ապրելու իմաստը իրանք փաստորեն զրկեցին մեր կյանքի իմաստից։ Վարչապետի տիկնոջ այս նոր խոսքերը զոհվածների ծնողներին հիշեցրել են ապրիլյան պատերազմից հետո նրա արած հայտարարությունը։
հազարավոր զոհեր ենք ունեցել, բայց այդ մենք նրանց կյանքը զոհաբերել ենք հանուն ոչինչի։ Եթե Աննան ասեց, ձեր երեխեքը զոհվել են հանուն ոչինչի ապրիլյանից հետո, ու ինքը պատրաստ է եղել Մեհրիբանի հետ թե խմելու, սրճելու Շուշիում, ես համոզված եմ, որ նույնը այդ մամաների խմբերի հետ նույն այդ արանքում Մեհրիբանն էլ կհրավիրի։ Զոհված տղաների հարազատները չեն հասկանում այդ ինչ տարօրինակ նմանություն է։ Աննա Հակոբյանի պես Մեհրիբան Ալիևան էլ է հանդիպումներ կազմակերպում զոհվածների հարազատների հետ, փորձում մտերմանալ նրանց հետ ու խորհուրդներ տալ։ Իրանք ոնց որ հարազատ քույրեր լինեն։ 44-օրյա պատերազմում զոհված Զորիկ Շահրամանյանի մայրը Աննա Հակոբյանի կազմակերպած ֆուրշետին մասնակցելու հրավեր չի ստացել, չնայած անհամբեր սպասել է։ Զուտ որպես վրիժարում ծնող էի ուզում, որպես գնայի, իմ ասելիքս ասեի, գուցե անելիքս էլ անեի, թեկուզ ամբողջ աշխարհով էլ կհայտարարեի իրանց։ Հրավիրել էին Հայկ Ազմկրտչյանի մորը, առանց մեկ վարկյան մտածելու ընտանիքը մերժել է հրավերը։ Ես իմ որդու սպանողի, իմ որդու Արյունը խմողի հետ ոչ սեղան նստելու, ոչ հաց կիսելու, ոչ բաժակ բարձրացնելու, ոչ անգամ օդը շնչելու ընդհանրապես ոչ մի ցանկություն չունեմ։ Վարչապետի տիկնոջ համար կարևորը այն չէ, թե ով ու ինչ հիմնավորմամբ է մերժել իր հրավերը։ Աննա Հակոբյանը հաշվել է իր ցերեկույթին մասնակցած տիկնանց ու Facebook-ում թիվ հրապարակել։ Իր խոսքով կառավարական առանձնատների միստիկական այդ տարածքում մոտ 600 մարդ է եղել։ Մտածում եմ, որ շատ տերը որդեգորուս ծնողներ չեն այնտեղ, որպես քանակի համար են այնտեղ ներկայացել։ Ափսոս, շատերը դրան մոտից հետ են դարձել։ Բոլորն էլ դա ներկա են գնում են։ Այսինքն վիրավորված եք ամեն դեպքում առաջին դեպքում։ Ամեն դեպքում Աստված իրանց այդ աղջիկ ջան, թող մեզի ոչ հիշեն, ոչ էլ են, всё, պետք չէ։ Երբ որ ինձ ասցին գալիս են մարդիկ, ովքեր ցուցակներում չեն, բայց եկել հասել են, ասել են ոչ ոք հանկարծ չշրջվի, հետ չգնա։ Ախոր այդ ամեն ինչը այնքան ձևական բնույթ ա կրում, որ կողքից նայելուց չգիտես անգամ լաց ես թե ծիծաղես։ Զովասների ծնողները նկատել են, որ վարչապետի տիկինը փոխել է իմիջը, պատահական չեն համարում հանրային կյանքում նրա կտրուկ ակտիվացումը։ Իմ կարծիքով այստեղ հասարակությունը շեղելու խնդիր կա, հասարակության ուշադրությունը շեղելու խնդիր կա, շատ ավելի կարևոր գործընթացներից, որոնք սպասվում են ապագայում կամ հիմա տեղի են ունենում։ Լիլիթ Գասպարյան, Միլենա Պողոսյան, Հայլյուր։ Так, ժողովուրդ ջան, էսել մի փոքրիկ հատված Աննայի ապրիլի 7-ին կապակցությամբ երեկոյից, ժիմա ձեր սապշենյաները կլսենք, ժողովուրդ ջան, WhatsApp-ով հիշեցնեմ, կարող եք ուղարկել այս հեռախոսի համարը, ոչ թե զանգեք, այլ կարող եք ուղարկել հարգելիներս, այդ սիրով կմիասնենք, ձեր կարծիքը կլսենք։ Այս առաջ տիկնոջ արտահայտում է, նույնիսկ արտահայտում ոնց որ միած սեկտանտ խոսի։ Ինչ է խոսում, ինչ է անում, ժողովուրդ ուղի ինչ է լսնում, այն ոնց որ պրամիվանի մազգով իդիոտ, պրամիվանի մազգով, ժողովուրդներ բերանները բաց, ուրա, նրա հետ ենք, առաջ տիկնոջ հետ ենք հանդիպում ունեցել, թեքեք ճակատին ու հելեք գնացեք, միակ քարել արել գլխին խփեք, հետո գնացեք, ինչ եք մեղանչում, մի քիչ թասիմ ունեցեք։ Պատկերացնում եք, որ չգնային, ժողովուրդ ջան, եթե չէ թայք, ինչ սենց դատարկ զգա, որ արժեք չունի, չգնացին։ Բայց հենց այդու մեկ հայրան էլ լավ շատ եկան։ Էդգար ջան, այս նկարահանումները ով որ արելա, ստեղից ծաղկաքաղ եմ արել, ճակերտների մեջ եմ ասում, էլի, ինչ որ մոնտաժներ են արել, ու ժողովրդի հոգու հետ խաղում են, ցավը տանեմ, ես քեզ արգում եմ, բայց անժոն քո կալիբրը չէ, էլի, Էդգար ջան, անժոն ինչ է, կանչելա այն գյադի մեր խոսցնում, այնի ոնց որ ես չգիտեմ, կնգապես, Աշոտիկի դիակ, ամոթ է, էլի, հերիքա ձեզ, վայ, Էդգար ջան, դու ինձ կներես, բայց դրանց այդքան տոն մի տուր դրանց այդ քո էկրանին, մի քիչ սիրուն չէ, էլի։ Նայեք, էլի մենք եկանք դրան հասանք, այսինքն նրան, որ ոնց ա, ոնց որ մեկը, որ ասի գիտես, այն մարդը գողա, դու ասես չէ, ես քեզ չեմ լսում, դու բանես, ոնց որ ասած, վատ մարդ ես, կամ չգիտեմ, դու քոչարանական ես, կամ դու Նիկոլին ես բան ասում, ովշեմ, ու այդ մարդուն դու չլսես, բայց դու մի հատ լսի, տես այդ մարդը ինչ ասում, այդ մարդը ու պրինցիպի սխալ բան չէր ասում, ես տղամարդը, որ խոսում էր, հիմա Անժելանա, բայց Անժելայինը մալածեց, Անժելան լավ հավաքում է իր մոտ,
ու բան անում, սենց իրա մոտ մարդիկ արտահայտում են, իրանց սրտի խոսքն ասում են, ինչ ուզում են ասում են, սենց հարթակ էլ չկա տենց տեղ, որ մարդիկ գնան հանգիստ բան անեն, ասենք հիմա հա ձեզ Անժելան դուր չի գալիս, բան չի անում, բայց ինձ դուր է գալիս։ Молодец, молодец, Никол Пашинянин, молодец, молодец. Ես Հակոբյանին երկու անգամ молодец. Ես ոնց է չմոյացնում, սա Հայաստանին, молодец, հալալ իրանց դրաման որ չունեք դու սանելու դրա, որ չունեք, որ փող եք սիրում, փող, ոյ բլյա։ Միչայլոց շատ-շատ վիդյոներ կա, որ նայում ես, ասում ես, արա լավ, ես երբ սենց հայրս մենք բան եղանք էլի, լրիվ կորցրեցինք մեզ։ Էդգար ջան, բարի երեկո, բոլորիդ, հետ երկուս են պետի տանեն կրտեն, որ դրանց է լրեխա չլի։ Էդգար ջան, ինչ հա ուզում ասի, ոչ մի բան չի ուզում ասի, ինչ կարա ասի անգրագետ ինքինը, որ ոչ մի բան չի կարա ասի։ Նա լավ գիտնոզացնում, այդի լավ անեմ, պետի յովայի վկայա կամ ես շատ իրեն ինչա, լավ գիտնոզացնում, ատե ես խեղջուկակներն էլ, որ նայում ես, իրոք էլ մեկ-մեկ ուզում ես վատ բան ասես, ախեր վատ բան չես էլ կարա ասես, խեղջուկրակ են, յուղի, շորդ են, ոչ կրել գիտեն, ոչ կարթալ գիտեն, իրանց ասել են, նու շատ են արել, որ վարչապետ է Իսուս Քրիստոս, նա, կինն էլ մայրամ աստվածածին նա, հիմի եկել են մայրամ աստվածածնի մոտ կայն, ասես խեղջուկրակները գիտեն թե բան այլ էտա։ Հա, հա։ Չեն հասկանում, որ իրանք երեխա են տվել, տերեխու են կործրել, հանուն ինչ են կործրել, ուղի են իրանք ձեր առնում հիմին։ Բամ ու չի արար, հմյատ էլ կեսի չատներ, հմյատ հետ են հետում նոր են գլխին գնեմ, թե յանը մեզ զիբիլի տեղ են դրեք, բա զիբիլի տեղ են դրեք, բա ու զիբիլ չլնեք չէի գնա։ Չգիտեմ, մեկ ուզում եմ չղայրանան, վատ բան ասեմ, մեկ էլ չեմ կարա ախետ, որ զովածի մայրեր են դրանք, բայց իրանք ծախել են իրանց երեխեքին, ես էլի հասկանում, ամուտ, ամուտ ուղղակի մեր ազգում։ Էդգար ջան, ուշադիր որ նայես, Անայի խոսալուցիևը, Հայասկը, Նայվասկը, դուք հիշես են, Կաշպիրովսկին կարե, որ նսերգը տելևիզորի տեմ է մարդիկ ու կային մոդը, այդ կսերգը էքստրասենս է, տրանս կսերգը մարդկանց կիշես, տոզաներ կուտար պանի, բրպուժում ներկեներ, աղպեն Հետ միլոնները, ուրա, աչոտտու, դե վերջը տվել ենք, չէ, աչոտտու, մենք եսպես միջոցարում ներկեն է, տարբեր տեղերի, նեղ չեկերով, տակումենտացիով, կարենք միլոնները, աղպերես, այս ավել ավկյոներ էտ ծախսեր է սդիս տրասանությունը իրա վրա ա� Ցավելի, ու հետո իրեք որ հարաշը լսիր են տոգը, Վարդան Ղուգասյանը, ինչ ետերի վաղթինց է, որ 2008-տվին, թե ինը տվին, որ անայն, որ հետ կադրները կա, որ նստել են մարդում պոչի, իրանց հետ հետախուզական խումբ էլի, ու գալով նոր ոզիսկ նստել են պոչին, որ նգարեն տեսնինգի չիպի մեջ կիշնի աննան, չիպից, կիշես, էդ ետերը, ու մտնինք էդ ռեստորանը, ուրդեղ որ միս կուգան կուկուլ ալակ են մարդիկ, էդ պանքետները, ու տես շատ բաներ, դոգն ես ասավ, էդ մարդիկ կան, ես ինչ մարդիկ կան, զապիսներնը կա, պետք է ես կար հաբարագեմ, որ Փաշինյանի վաղ նստած եղես զոնը, ինքը կենիկ ընդեղ ալիշ վելիշ վրված են էլ, երեդի կնանց աչուցախ մարդկանց ծավակցել է, որ մարդում լավ հայասկով նայան, որշի մարդպեր պորնիկ ընտանիք են էլի, ոչիները վրայց հանեց մազերը կզրես տարավ սկագանից Անապոլին, դե ինքը տոգին վարգելով է տարա Անապոլին է, Պոլին է, Անա Հակոբյանը այս վերջ օրերը այդ հալուց առաջ քարոզում այլ ժողովրդին, որ դստու ծեպթան հանգրսերտին դարջն էլ, գոնեք ասի քարոզել են, գոնե մի քիչ բանման են ասի ժողովրդին էլ, որ մի քիչ հանգիստ են էլ երևի իրանց համար էլ։ Ասենք հա ինքն էլ հիմա կաղերամ միշտ մի տեղ էլ չեմ մտածում, որ ինչ-որ տենց հիմա իրան ինքը վատ է իրան զգում, որ սենց բան ա եղել, որ իրանք են լել պատճառ եղել իմանալով, որ պտի հողերը հանձնեն, զոհեր եղնելու է, ուշվ մի ձև ուզում են ասեն, դե մայրեր ճան, դե լավ այլի նորմալա, դզվեք, բան եղեք։ Հետ դոգ ամոթանք տվեց աղպեր, դրա համարը տենց հալին։ Տակ, ինչ Սապշենյան ներկա, մի հատ նայենք ժողովուրջան։ Տակ, ուրեմն, հա, ժողովուրջան, ես նորից ես ֆարմա տիպահով սա։ Բարև Էդգար ջան, ունենա։ Ես զարմանում եմ այդ ժողովուրդը, ոչ չի կարողանում։ Կիսատ էր Սապշենյան եկել։
Так, Ժողովուրդ ջան, լավ, միչև Սապշենյան ուղարկեք, ես մի երկու բառ ասեմ ու ահա, չէ, եկել են Սապշենյաններ կամ մի վարքյան, կան շատ էլ կան դաժա, իրոպե, Էմիլին նրսենք. Բարև ձեզ, Ժողովուրդ ջան, բարև Էդգար, դավոր թեման առիչ դարնա, որ մեր ժողովուրդը նորից առանձնատ է պարակտված, պարակտվենք հարգանքներով մեկս մյուսին. Բայց ոնց հասկանանք, Ժողովուրդ ջան, պատվում են, բողոքում ենք, չեն պատվում, բողոքում ենք, կամ ով իրավունք ունի դատելու զորքի կործրած մարդը, եթե որոշել է գնա գնումա, ով մեզանից իրավունք ունի ինչ-որ բան ասի, կարակ ինձ ասեք, ես հարցին կարակ պատասխանեք։ Էմիլն էլ… Էդգար ջան, բարի օր, աղբրես այդ անգան, որ ես կայն ընդեն սիրուն բաներ ախոսում, կանիշն իրան բաբշե պաբարաբան ու մարդկանց, մարդիկ երեխային կործերը, երեխա չեն կործերը, աղբրես ջան, հրել նախարաչինը պտի մարդիկը լեմատ իմանան աննան ով աբշե ինքը հայա թե հայ չի, իմ իմանալով իշկան, որ ես գիտեմ ինքը հայ էլ չի ստի աղբրես։ Լևոն Տեր-Պետրոսյանի կնիկը գասմին ինչ-որ բանը, եվրեիկա է, ինչա, ես էր Լևոն Տեր-Պետրոսյանի կնգա մորքորի աղջիկա, որքորի աղջիկա, ովշմ ես ինեց բանը չինեց էլ չի, որ հայ աղբրել, դրա համար էր սիրտը չի ծամա աղբրել, դե թե պտի ժորդ իմանան եսօր ովա վապշե ինաս պետությունում ղեկավարները, ուր դուցենը տրանք եկե, վապշե ինչ են ուզում առացել են պետությանները։ Էդգար ջան, ցավոք տանեմ, մի բան ասեմ, ես մենք որ օգնության փողերը հավաքեցինք, կրկեցինք իրենց, իրենք պարկը վճարարեն, արեք դիմենք արդա Գալստյանին, դատական գործ հարցել տանք պետության վրա, պարկը վճարները թող առնեն, հետ տան ինչքան պարկը վճարները մեր ուղարկած փողերից, էլի հավաքում ենք, մինչև տարի 4 ամիս արդեն ծնողների փող են քրվում առանձին խմբով, բայց եկեք այդ փողը հետ ուզենք արդար Գալստյան դիմենք, իշխան փողները մեր ասենք, մեր ղրկած էս, մեր կենտրոնական, մայրաքաղաքից էս, քաղաքից, ուզենք հետ ծնողներին բաժանենք, խիպիտ է դեպուտատները լապեն մեր ուղած փողերը, խիպիտ ուդեն էս բասյակները։ Իմիջայլոց հիմնադրամի մասին, որ ասեցիք, որ Աննան հիմնա, հիշում եք առաջ հենց Նիկոլը, որ ընտրվեց, Աննան միանգամից իրան բան բացեց, հիմնադրամ բացեց իր անունով, բանով, այն ժամանակ մենք ասում էինք, ահա պարքեշտկին է, հիմա լավ, սենց բարեգործություններով է զբաղվելու, նույնիսկ պատերազմի ժամանակ, երբ պատերազմը սկսվել էր, Աննան ջոկատ էր գնացել ավտոմատով վազվզում բան էր անում, Էրոս ջոկատ էր սարքի ինչ էր արել, մենք ասում ենք, ախպեր, ես կինս դե ինչ գործ ունի, գնա թող, գնա հիվանդանոց, ընդեղ երեխեքին նայի, բան անի, որ այդ ասենք տենց ավելի այդ ֆորմատի մեջ ինքը կնայվեր, օգնություն ցուցաբերելով բան, քանց ինչ ներկայացում էր ցույց տալիս բան անում, ասում եմ հիմա ասենք այդ մայրերից մեկը հարց տարել իրան, ասեր, որ գնացել էր ջոկատ, ինչ-որ խումբ էիք ստեղծել, այդ ինչ-որ է ջոկատ, ինչ-որ մի բան արեց, ինչ-որ մի գործողության մասնակցեց, թե պրոստը բան էր, ձևական մեր դուխն էլ էիք ուզում բարձրացնել, գնացիք մտակ բան, մի հատ գենշտաբ մտակ, այնտեղ գեներալների դուխն էիք ուզում բարձրացնել, հետո եկաք մեր դուխը։ Բարև ձեզ, հայ ժողովուրդ, բարև Էդգար ջան, ուզում եմ ասեմ, որ կարելի է մեր Ռուսաստանի հայությունով ինչ-որ միություն կազմակերպենք, որ կարողանանք Հայաստանի, ասենք, քաղաքական կյանքին ազդեցություն ունենանք, այլ այդ ոչ թե ասենք խոսելով, կողքից տեսնելով, նայելով, դա ոչ մի բան, ասենք, մենք ոչ վրանով, ոչ մի հարց չենք լուծում, լավ կլեր, որ գործնական կոնկրետ քայլեր արվեր, եղի շահումս Մոսկվայից են։ Մերսի, մերսի աղբար ջան, պրիվետ իս Պիջիգորսկը։ Էդգար ջան, կներես երկրորդ անգամ Սապշենյանով, Էդգար, լավ, հասկացանք, այդ Աննա Հակոբյանը ինչ է, ինքը լկտի է, լկտի կերտոտ, ոչ լոտ հիմար կին, համբան ուրին է, էդ իմիկո, ախպերես, Հայաստան այդ կանան մեծահարուստ ոլիգարխներ կան, հայրենասեր, չագերսների մեջ, այ ախպերես, գոնե ապրիլի 7 է, կանչեին, իրանք մի տեղ, կամ նվերներ պատրաստ էին, թե կուս ախպերեն, չնչին, գումարային, օգնություն ունենային, այդ ծնողներին, կամ են կնիկ ճայել հարցներին ախպեր, որ այդ ամուսինները գնացին զովան, չէ որ այդ մարդիկ հետ կետանի մնային, իրանք կշնորհավորեին, չէ, ծնունդը, մայրերին, իրանց կնգտանց, ախպեր երեխեքին ուրախություն կեղներ, լավ չկան այդ մարդիկ, գնացին զովան այդ բոլորիս համար ախպերս, այդ նույն են հարուստների համար գնացին զովան, որ իրանք իրանց երգերի մեջ իրանց հարուստ ու պահեն, որ ինչ տագանք են, այ ախպեր, գոնի փոքր նվերներ էլի, մտածի մի ձևի ուր խցնեին իրետ մարդկանց, որ տագասը չզգացվեր էլի, նկար էին ցույց տային ախպեր, չկա Էդգար, Նատորիքս եմ զոմբի են տարի, զոմբի, անասումներից պես բանակ չին էդ, չես թող ախպեր։ Հա, ճիշտ ես ասում, գոնե, հա, ինչ-որ ուրիշ մեծ արուսներ ինչ-որ մի բան կազմակերպեին։ Ալիևը կնիկն ու, սա նույն բան են անում, այն մտած ինչ են անում, անում են երևի, որ բարեկամացն են մեզի թուրքերի հետ, Վլադիչնի, որ մտածես, դա էլի, սաս հանգստացնում են, են ինդեղ, սաստեղ, երկուս մի սրոպ կա, յանը դարձնենք օգլի, որ ապրենք, պու,
Ուես այդ վիդեոյի մեջ լելի, որ միացրեցի, ընդեղել, ասման նույն բաներն անում, ինչ-որ Ալևի կինը, սենց կանանց հավակումը, երևի առաջին անգամ սենց արեց, սկաց, երևի չեր տեսե, որ Ալևի կինը տաշի տուշի չեր անում, սենց ձիկ նստացեր, ասլ լավ լսպասի մի հատ թազա նայեմ, արդեն նորմալ ձև կազմակերպեմ, բայց դե էլի ինչ անում է, այն ձև չի նայվում, Edgar ջան, կներես ախպերես, բայց մի հատ բան ասեմ էլի, ես օրինակ չեմ մեղադրում ոչ Աննա Հակոբյանին, ոչ Նիկոլին, իրանք մեղավոր չեն, պրոստը գիտես ոնց, եկեք հլը հիշենք էլի, իրանք սաղին մանիպուլացնելով խաբելով եկան իշխանության, իրանք սուտ Ռոբերտ Աբաջանի պապիկ էին հանել նկարը հրապարակում, համոզում էին ժողովրդին, բոլբոքում էին, որ բան ունի, հիմա այդ մարդիկ ինչ անեն, որ գտել են ձևը, որ մեր ժողովուրդ հետ մտա, ես ոչ մի բան չունեմ, իշքան զովաստաղակա իրանց ցավը տանեմ, իրանք մեր համար են զովը, մեր հողի համար են զովը, իրանք իրոք հերոսներ են, բայց պրոստը իրանց ծնողը նյուժելի չի հասկանում, տես ծնողը, ասում է ես փող ունեմ ստանալու, բայց չեմ կարեցի ստանամ, եկել եմ նամակ տալու համար, բայց դու եկել ես նամակ տալու համար, այդ մարդիկ քեզ ներկայացրել են, որ դու ըտե եկել ես մասնակցես այդ իրանց ֆուրշետա, ինչա, կամ առաջի տիկնոջ խոսքա, որ զոհվածի ծնողին ասում է, լավ ես մեր ժողովուրդը ուր են այն, այդ զոհվածի ծնողները ուր են այն, նայ մեզ տարիքով տղամարդ, հայ տղամարդ, ընտանիքի հայր, որ երեխայա կորցրե, ասում է թող մեզ մորանան, թող չհիշեն, քեստի չմորանան, քեստի հիշեն, բայց ոչ այդ ձևով, պրոստը զարմանում եմ էլի, ոչ ոք մեղավոր չի, մեղավոր են զոհվածի ծնողներն են, թող ներեն ինձ, երեք կակրած նայում էի, դոգը մի հատ լավ բան ասեց, ինձ չի որ դոգին էլ եմ պաշտպանում, բայց դոգը մի հատ լավ բան ասեց, ախպեր, ասեց Աննա Հակոբյանը, էսի կազմակերպելա, որ ցույց տա, որ են մարտի 8-ին իրոք սաղել են զոհվածի ծնողներ են, երկի տակ պարողները, թե ուր այդ մեր ազգը, ինչ ալում, ես չեմ հասկանում։ Մերսի ժողովուրդ, հասա անգրիշ։ Բայց ծաղերը տանեմ, չեք ջոգում, որ սրանք ոնց որ սեկտանտներ են, եկել են երկիրը կործանելու համար, ժողովուրդը գլուխները լվանում են, ժողովրդին կոխում են, զոմբի անցնում են, աշխատում են ժողովրդի վրա, աշխատում են ժողովի ուղեղի վրա, ազդում են, բրամի բանը մազգով են անում, որ ժողովուրդը բաբշե դեբիլացնեն, բաբշե այլանդակ, չգիտեմ ինչ սարքեն, որ կարան տիրեն իրենց, դեն ուրիշ երկրների ագենտներ են սրանք, այդ հավատարմ, ուրիշ երկրների ագենտներ են սրանք, սրանց պատրաստված բերել լցել են մեր երկիր, որ մեր երկիրը քանդեն է, մի քիչ խորացեք, հետա կրկրվեք, շատ բաներ կիմանաք, է։ Միչալոց, Ժորժ ջան, ես բացի այս երկու թեմայից, որը մենք քիչ առաջ նայեցինք ԱԺԲ-ի դրոշի պահով, հիմա էլ Աննայի պահով, շատ էլի թեմաներ կան, ես պարզապես ուզում եմ, որ մենք ամեն թեմային առանձին-առանձին բանանենք, երևի ամեն ծրագիր մենք սենց առանձին-առանձին կնայենք, քննարկենք, աղը մի հատ առանձին ծրագիր եղնի լուրերով, ընդհանուր սենց ընդհանուր լուրերը համառոտ ներկայացնենք, բայց երևի թե սենց ժողովուրդ ջան արդեն մենք բանանենք, որովհետև, ու չգիտեմ, մի հատ կփորձենք, եթե աշխատե ձեզ ձև, տենց կանենք, եթե ոչ, էլի մեր հին տարբերակով կվերադառնանք, որ մի ժամ կամ երկու ժամ ենք եթերն անում, ամեն դեպքում ժողովուրդ ջան, այսօր այսքան, այսօր մենք խոսացինք Աննա Հակոբյանի կազմակերպված ապրիլի 7-ի այդ իրա չեմ անում, ոնց կոչեմ այդ միջոցառումը, որ կազմակերպել էր, ես քիչ առաջ հրապարակել էինք ԱԺԲ-ի պահով, այս որ դրո, Միչայլոց նայեցի, այսօր արդեն, այս մեր եթերից հետո արդեն հայտնվել է, երբ որ ԱԺԲ-ից արդեն ընդեղ իրանց մեկնաբանություններն են տալիս, թե ինչու են այսպես արեբան, մի գուցե հետո մենք էլի այդ կնայենք, կտեսնենք, թե ինչ են իրանք ասում, մի խոսքով, ով դեռ չի ասել նայել, թող նայի այս մեր ԱԺԲ-ի պահով, ես էլ մեզ ժողովուրդ ջան բարի գիշեր եմ մաղթում, կհանդիպենք վաղը, նույնիսկ կարող արդեն ցերեկով էլ դուրս գամ, եթե ժամը 11-ին, 12-ին, ցենս կարճ-կարճ էլի դուրս գամ, ինչ-որ թեմաներով խոսանք, գնանք, որտեղ ինձ թվում է, ասենց մարդիկ կա, որ ուզում են այս, այսինքն իրանց հետաքրքիր այս Աննա Հակոբյանի թեման նայում է, հետաքրքիր չի, չեն նայում, ես տենց եմ ուզում անեմ, էլ թե չէ ասենք, որ ընդհանուր մի ամբողջ բոլորովին եմ անում, լինում անենց, որ մարդիկ նայում են ու ինչ-որ բան եթե դուրները չի գալիս, չեն նայում, ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր Գամլետ Վասիլևիչին, Հայկ Ասատուրովիչին, Դավիթ Սերոպովիչին, Դանիել Իսրայելևիչին, Լիլիա Էդուարդովնային այսօր մեր կանալին ձեռք մեկնելու համար, բոլորիդ բարի գիշեր։